Սիրելի հայրենակիցներ, այսօր լրանում է հայրենական patriotism-ի մեկ ամիսը։ Պատրիոտիզմ ապրելու պայքար, կյանքի իրավունքի կռիվ։ Թշնամին ինչպես երեկ, այսօր եւ միշտ եւ երբեք չի փոխվում ու միշտ նույնն է, չի ել փոխվելու։ Բոլոր նրանք, ովքեր դեռ կարծում են եւսին հույսեր են տածում, թե կառուցողական փոխզիջումով լեզու են գտնելու մեզ ոչնչացնելու ցանկություն ունեցողի հետ, ամենակիչը որ կարող եմ անել, ցավալն է այդպես կարծողի համար։ Մենք այսօր չենք կարող խոսել ճկուն կարծողականությունից, երբ շատ հստակ գիտենք, որ Ադրբեջանը պատրաստ չի եղել ու հիմա էլ պատրաստ չէ փողզիճման։ Ինչպես են հայտարարում հայ ժողովրդի այն ցավոտ փողզիճումների պատրաստակամության մասին։ Որն է այդ ցավոտ փողզիճումը։ Մեր ճկունությունը Մեր կարծողականությունը ցշնամում բոլորովին հետաքրքրիչ չեն։ Մենք ագրեսորի հետ փոզիիցման ու կարծողական լեզվով այս իրավիճակում խոսելու ուղակի իրավունք չունենք։ Մեդիա պատերազներում շատ մեծ ինտենսիվությամբ կիրառում էք դատարացրեք ադրբեջանական թուրքական ագրեսիան, այո, ագրեսիան։ Եվ այսօր ագրեսորի հետ մենք իրավունք չունենք ցնկացի դիրքից խոսելու։ Մենք 90-ականներ անցած Արցախյան գոյամարտում ծրծված հաղթանակած պետության սերունդն ենք եւ պետք է խոսենք բացառապես հարթ հաղթողի դիրքից ոչ մի դեպքում պարտվացի ձայնով։ Հայ ժողովրդին մեծից փոքր ճահել ու ահել մեր ու մանուկ հարցրել ենք արդյոք թե պատրաստ են որևից է փող զիճման հետնել ցավոտ եւ ինչի դիմաց։ Իսկ որդեգորույս իս մայրերը, մայրերը, հայրերը, քույրերն ու եղբայրները պատրաստ են արդյոք հայրենի հողի վրա թափված զավակի արյունը կորցնել ու հանուն ինչի։ Փողզիճում բառը լսել, բառը լսող մարդիկն էլ կրվի կգնա։ Հիվանդանոցում կյանքի ու մահվան կրիվ տվող տղերքին հարցրել ենք, իսկ մարտի դաշտում հայրենիքի փրկության գործը կիսաճ թողելու հավatնաշկերում անցած հայի հոգու առաջ պատասխան տալու ենք։ Ցավալի է, բայց նման օրհասական պահին ենք միայն համախմբում եւ դիտակցում պետության իրական արժեքը։ Պատերազմը եւ մասնակիցների թերությունների մասին հրաπαրակավ խոսելու կամ հանրային པարսավանկի ընתարկելու փոխարեն կան օրենքով սահմանված շատ հստակ պատասխանատվության տարբեր միջոցներ, որոնք կարող են կուղակի կիրառել պետության ուժողորթի դեմ ցանկացած դավաճանական կամ կասկած հարուցող քայլ կատարած անձի նկատմամբ եւ սրա մասին բնավել պարտադիր չէ իլուր աշխարի խոսել։ Ինչու մենք այսօր հասանք մեր շահերի եզրագծին։ Սրա ու շատ այլ բաների մասին դեռ կխոսենք ու շատ երկար կխոսենք։ Պատերազմից հաղթանակով դուրս գալուց հետո կխոսենք։ Դավաճաններ քննրել պետք է լուր ոչ հրապակավ, որովհետեւ դավաճաններ ունենալու միտքը միայն հուսալուքում է, մարշում է եւ կոտրում հաղթական ոգին։ Մարդկանց ողադրելն էլ ամենահեշտն է, եւ մեղադրանքով ցույց այսօր խնդիրներ դեռևս չեն լուծվել։ Այսօր յուրաքանչյուր դիտակից քաղաքացի գիտեր պարտքն ու պատասխանատվությունը հայրենիքի արժե վստահ յեղեք, անկախ սերից ու տարիքից։ Եվ սա միշտ է եղել, եւ մենք սա նոր չէ, որ սովորում ենք։ Եվ մեր այսօրվա միակ ուղերձը, որ պետք է հղենք, հանուն հայրենիքի հաղթելը պիտի լինի ոչ թե զոհվելը։ Յուրախանչուրն ընկած զինվորի արյունը մեզ պետք է նոր ոգով մարտռնելու, հաղթելու դրդի եւ ոչ մի դեպքում թուլության կամ հանձնվելու։ Յուրախանչուրըս մեր տեղում զինվորական դիսցիպլին պահելով, դառնալով իրական ազգባնակ, պիտի պահենք ու պաշտպանենք մեր հայրենի հողն ու ժողովրդին։ Մեր ամուր ծիկունքը, մեր կազմակերպված ու դիսցիպլինար վարքագիծը պիտի լինեն։ Գեցեն մեր զինվորները, գեցեն մեր այրերը, գեցեն մեր մայրերը որ առույց զինվորներ են ցնել